Բարև ձեզ, սիրելի ցուլեր, ներկայացնեմ մարտ ամսվա կանխատեսումը ձեր նշանի համար։ Հենց սկզբից ասեմ, որ մարտ ամսին մենք չունենք ոչ մի հետընթաց մոլորակ, սակայն այսքան դա ասում է սահուն ընթացքի մասին, սակայն ունենք մարող լուսին, այսինքն մենք մտնում ենք գարնան առաջի ամիսը մարող լուսնով, տրամադրությունները ոչ այնքան բարձր կլինեն, սակայն դա կտևի մինչև մարտի 13-ը, իսկ դրանից հետո արդեն բավականին կփոխվի իրավիճակը, եւ այսպես ամսի 1-ին ինչ ունենք մենք Մերկուրին, իդեպ ասեմ, որ մոլորակների շքերթը ձեր 10-րդ տանն է, ասցենդենտով ցուլերի մասին է խոսքը, հավաքվել են այնտեղ եւ կարծես թե ձեզ համար կարեւոր է ձեր կարիերայի թեման, այնտեղ անելիքներ կար, միգուցե վերանայեք, ոմանք հասկանան, որ պիտի ինչ-որ ավարտեն, եւս ինչ-որ մի բու ավարտեն կամ ասենք ինչ-որ կուրսեր, դասընթացներ պիտի ավարտեն, որպեսզի իրենց կարգավիճակը ավելի բարձրանա, կամ եթե հավակնում են ինչ-որ ավելի բարձր պաշտոնի, ուրեմն կարողանան դա իրականացնել, այսինքն դա հիմնականում Մերկուրին, երբ դարձավ հետընթաց, այ հենց դրա մասին էր խոսքը, կիսատ մնացած թե մտքերը, թե գործերը, այդ ամենը պիտի ավարտին հասցներ, եւ երբ ինքը ուղընթաց դարձավ արդեն փետրվարի վերջին, այդ ժամանակ դուք արդեն այդ որոշումը կայացրել եք եւ կանցնեք գործի։ Ինչու էս այսքան երկար կանգնեց այդ թեմայի շուրջ, որովհետեւ սև լուսինն է գտնվում ձեր նշանում եւ դասնային մասին, հատկապես նրանց մոտ արդեն առաջի տանն է գտնվում, այսքան նայած է ասենդենտի, որ աստիճանում է գտնվում, հա, ինքը 12-րդ տանն է մնացել, թե առաջի տանը, եւ բնականաբար այնտեղ եթե 12-րդ տանը պլաններն են փոխվում, արդեն ձեզ համար պարզ է դառնում, թե դուք ինչ եք անելու, կամ առաջ խաղացման համար ձեզ կոնկրետ ինչ քայլեր են պետք անել, իսկ առաջին, եթե առաջին տանն է գտնվում, արդեն դուք զգում եք այդ փոփոխությունը, դա եկեք նույնիսկ պայմանավորված է ձեր անհատական կարտայով, թե ինչ ասպեկտացիաներ է անում, եւ այսպես ամսի 1-ին Սև լուսնի եւ Մերկուրի միջև կա ոչ լավ ասպեկտացիա, այսինքն դուք ինչ որ այդ օրը միգուցե ինչ որ ինֆորմացիա լսեք ձեր կարիերայի հետ կապված եւ դա փոխի ձեր պլանները, կամ դուք լինեք ավելի հաստատակամ, միգուցե ինչու ոչ, այնուհետեւ ամսի 4-ին Մարսը կմտնի երկորյակի նշան, դա ձեր ֆինանսներն են, ֆինանսներն են, եւ ինչ որ դա նաեւ կապված է աշխատանքի հետ, դուք, ես կասեմ, որ դու գերանդուն աշխատում եք բավականին, սիրելի ցուլեր, որտեւ եւ դուք ձեր աշխատանքի պատուղներն եք խաղում եւ ոչ թե սպասում եք, որ ձեզ ինչ-որ հարցով օգնեն, չէ, դուք ինքներդ եք ամեն ինչ անում, նախաձեռնում եք ինքներդ, եւ երբ Մարսը մտնի, ինքը կրակի նշան, օդի նշանում ինքը ավելի ակտիվ կլինի, որովհետեւ հողի նշանում բավականին ձեր նշանում ինքը այդպես հանգիստ վիճակում էր ավելի, իսկ հիմա ակտիվ կլինի, եւ դա նշանակում է, որ դուք ձեր գործերում, ձեր պլաններում ավելի շատ կվաստակեք, հնարավոր է նաև այդպես շատ կաշխատեք, միանշանակ շատ եք աշխատելու, այնպես որ դա իմացեք, բնականաբար այն կտա իր պտուղները, եւ ինչն է հետաքրքիր, որ հենց այդ օրը Յուպիտերը եւ Մերկուրին կմիանան ձեր 10-րդ տունն է, 18 աստիճանում կմիանան, եւ ինչն է կարեւոր, որ Մարսը, երբ մտավ երկորյակ նշան, դա էլ է օդի նշան եւ ջրհոսի նշանը, եւս օդի նշան է, ուստի այստեղ հարաբերությունները կլինեն շատ լավ, եւ այսինքն այն աշխատանքը կապված ձեր կարիերայի հետ, որ անեք, դուք անպայման արդյունքը կստանաք, կամ միգուցե նույնիսկ առաջարկներ լինի, մի քանի այդպես գործեր լինեն, նայած թե ձեր անձնական կարտայում դուք ինչ կերպ եք փող աշխատում, դվոր ոլորտն է ձեր ակտիվ, հա, այսպես ասեմ։ Հիմա այնուհետև ամսի 10-ին արևը եւ Նեպտունը կմիանան, իսկ դա ձեր 11-րդ տունն է,
դա նշանակում է, դա հիմնականում online կապներ, դա ձեր գաղափարակիցներն են, ընկերներն են, շփումներն են, կմեծանան նշանակ, գեղեցիկ հանդիպումներ կունենաք, միանշանակ։ Եվ այստեղ այդ շատ հարցեր ձեզ համար պարզ կլինի արդեն, և իհարկե այդ ասացի online կապը կմեծանա, միգուցե այդպես նոր ընկերներ կարող է գտնել կամ նոր աշխատանք կարող է լինել online, կամ դա ավելի, եթե ունեք, ինքը ավելի ընդարձակվի, ընդլայնվի։ Մի խոսքով այսպիսի բաներ, և տեսեք ինչն է հետաքրքիր, որ հիմնականում գործողությունները կարծես թե այդ տանեն, այսքան նոր ընկերներ, նոր գաղափարակիցներ գտնեք, հանդիպումներ կունենաք գեղեցիկ, միանշանակ, և այդտեղ կարծես թե նոր գործի սկիզբ կդրվի, սիրելի ցուլեր, մի գործ ևս, հա, որովհետև ամսի 13-ին կլինի նորալուսինը, և հենց այդտեղ 11-րդ տանը, և ինչ որ մի նոր գործային, որ դուք սկսում եք, այդ բանակցությունները, հանդիպումները կլինեն, կդրվի հենց այդ գործի սկիզբը։ Եվ իհարկե կունենաք շատ այդպես առաջարկներ, այնպես որ շատ լավ կլինի ամեն ինչը։ Եվ ինչն է հետաքրքիր, որ հենց նորալուսինը, երբ կլինի 24 աստիճանում արևը, և լուսինը կմիանա 14:21 վարկյան, Նեպտունը և Վեներան կմիանան իրար հետ, այստեղ նորից, քանի որ Վեներան իրեն շատ լավ է զգում, որտեղ էքզալտացիայի մեծը կան նշանում, այնպես որ այստեղ նորությամ ասում online շփումները ձեր մոտ բավականին կմեծանան, և բավականին գեղեցիկ կլինեն, շատեր իրենց անձնական հարցերը, գործնական հարցերը այստեղ նաև կկարգավորեն։ Այնուհետև ամսի 16-ին Մերկուրին կմտնի նորից 11-րդ տուն, տեսնում եք հիմնականում գործողությունները 10-րդ տանը, կարծես է դուք ձեր կարիերայի այդ հարցերը կարգավորեցիք, ու հիմա արդեն այստեղ կակտիվանա հանդիպումները, միանշանակ, ու ես ասում եմ հիմնականում online հանդիպումները դա կլինեն, և այդտեղ արդեն պայմանագրեր, արդեն կարող եք շատ վստահ ստորագրել, որտեղ Մերկուրին ուղղընթաց է, ինչ որ փաստաթղթեր և այլն ամեն ինչ օրինական դաշտ տեղափոխել, արդեն կարող եք վստահաբար։ Այնուհետև 20-ին արևը կմտնի խոյի նշան, ինքը այնտեղ էքզալտացիայի մերին շատ լավ է զգում, և դուք, քանի որ դա ձեր 12-րդ տունն է, սիրելի ցուլեր, հավանաբար ձեր պլաները արդեն կսկսեք ինչ որ պլանավորեցիք կապված կարիերայի հետ, նաև ֆինանսական ձեր ստատուսի հետ, դուք կարծում եմ կսկսեք այդ պլաների իրագործումը, ձեզ համար արդեն պարզ կլինի, թե դուք որ ուղղությամբ եք գնալու, ինչ եք անելու, ինչից եք սկսելու, այս միանշանակ։ Եվ 21-ին արևին կմիանա Վեներան, կմտնի խոյի նշան, իսկ արդեն 26-ին արևի հետ կմիանա, այդպես հետևից գնում է Վեներան, 6 աստիճանում կմիանա, 7 աստիճանում ավելի շուտ, որտեղ հենց այդ նույն աստիճանում, իհարկե 6-ում ևս միանում են, բայց 7 աստիճանում, երբ կմիանան Մարսը և Ռախուն ևս ձեր երկրորդ տանը կմիանան, այսինքն ձեր գործերը, ձեր աշխատանքի հետ կապված ֆինանսները այդպես առաջ կշարժվեն շատ վստահ, դուք էլ ինքներդ շատ ակտիվ կլինեք, կարծես թե կյանք եք կոչում ձեր պլաները, այ մոտապես էսպես, և նորից հանդիպումներ կլինեն, միգուցե պլաները փոխվեն, կամ ասենք այդ պլաները ի կատարածելիս դուք էլի շարունակեք ձեր հանդիպումները, դա չի բացառվում։ Այնուհետև 28-ին կլինի Լիալուսինը, այստեղ եթե նկատեցիք նորալուսնի ժամանակ մենք ունենք Վեներա և Նեպտուն հանդիպումը, միասնությունը, այստեղ էլ Լիալուսնի ժամանակ էլ մենք ունենք Արև և Վեներա 9 աստիճանում միասնությունը, ես ասեմ նաև Խիրոնն է այդտեղ միանում, գործողություններ, այսինքն տեսեք էլի գեղեցիկ հանդիպումներ, և իհարկե շատերը Լուսինը ներողություն ասեմ, որ գտնում է կշերքին, նշանում 12-րդ և 6-րդ տներն են, միանշանակ աշխատը ձեր պլաններում
դու կսկսեք ի կատարածել ձեր պլանները, այ այդ պրոցեսը կգնա ինչ որ մի նոր սկիզբ ասացի կդրվի ու դա դու կսկսեք արդեն իրականացնել, այստեղ նաև դու կմտածեք ի վերջո ժամանակն է, գարուն է սպորտով է պետք զբաղվել, արդեն շատ ուշացրել եք, այնպես որ կզբաղվեք նաև ձեզ կբերեք մարզական վիճակի, այսպես ասեմ, կամ պարզապես կզբաղվեք ձեզանով, որտեվ փոփոխություններ կլինեն նաև, ես ձեզ ասել եմ ձեր արտաքնի հետ կապված, որովհետև ոճի հետ կապված, և պիտի զգուշ լինեք, քաղցր չշարաշահեք, որովհետև լուսինը սև այդ ցանկությունը ձեզ մոտ կառաջացնի ու այդ ընթացքում անընդհատ ինչ-որ գեղեցիկ հանդիպումներ կունենաք, տեսեք Վեներան էլ է դա ապահովում, ինքնին դա էլ կբերի արդեն քաղցրի չարաշահումը, որովհետև ասին ձեն տցուլ կամ ուղակի ցուլ արևը, եթե գտնվի ցուլի նշանում, իրանք անտարբեր չեն քաղցրի նկատմամբ, այնպես որ զգուշ եղեք, ձեզ չգայթակղի սև լուսինը և զբաղվեք սպորտով, որովհետև հենց լուսինը գտնվում է 6-րդ տանը։ Այսքանը սիրելի ցուլեր, լավ եղեք, հանդիպենք հաջորդ ամիս։